Թիմ Տելեկոմ Արմենիայի 5G ցանցը գործարկվել է Գյումրիում և Վանաձորում։ Նորագույն սերնդի այս տեխնոլոգիայի շնորհիվ ևս երկու քաղաքների բնակիչներն էլ ավելի բարձր արագությամբ և հուսալիությամբ օգտվում են բոլոր ժամանակակից թվային հարթակներից ու ծառայություններից։ Թիմի բջջային ցանցերի արդիականացման լայնամասշտաբ աշխատանքները Երևանում ու մարզերում շարունակվում են։ Տարեսկզբից սկսել էինք լայնամասշտաբ բջջային ցանցի վերազինման աշխատանքներ եւ 4G ցանցի վերազինման աշխատանքները եւ 5G ցանցի ծածկույթի ընդլայնման։ Գրեթե 0-ից կառուցում ենք նոր սերնդի, նոր որակական չափանիշներով ցանց եւ այսօր կարող ենք փաստել, որ Գյումրիում եւ Վանաձորում ունենք արդեն 5G ծառայություն ամբողջությամբ հասանելի։ Նորագույն ցանցի կառուցումն իրականացվում է համաշխարհային տեխնոլոգիական հսկա Ericsson ընկերության գերժամանակակից սարքավորումների եւ տեխնոլոգիաների ներդրմամբ։ Առաջադեմ տեխնոլոգիաների գործարկման շնորհիվ նաեւ առավել սահուն կիրականացվի ընկերության ռազմավարական ծրագրերից հերթականը 2G ցանցի փոխարինումը բաժանորդներին ապահովելով թվային առավել անվտանգ ու որակյալ ծառայություններով։ Մենք գնում ենք նոր տիպի ցանցի կառուցման, որը հնարավորություն է տալու մեզ 2G ծածկույթը անջատել, որպեսզի մեր նոր սերնդի ցանցերում էլ ավելի լավ ծառայություններ կարողանանք մատուցել։ Այս քայլերը մեզ հնարավորություն կտան ավելի անվտանգ ցանց ունենալու եւ ավելի արդի եւ ավելի նորարարական լուծումներով հանդես գալու մեր բաժանորդների համար։ Մենք ուզում ենք եւ վստահ ենք, որ 26 թվական մուտք գործենք լիովին արդիական ցանցով եւ այլ որակական չափանիշներով։ Ցանցի վերազինումն իրականացվում է նաև միջպետական ճանապարհներին, ապահովելով կապի ծառայությունների հուսալիություն նաև երթևեկության ընթացքում։ Մեր առաջնային նպատակներից է, որպեսզի ոչ միայն Երևանում լինի արդի եւ նորարար ցանց, այլ հանրապետության ողջ տարածքում։ Այսպիսով թիմի 5G ցանցն արդեն իսկ հասանելի է հանրապետության 3 խոշորագույն քաղաքներում 100 հազարավոր քաղաքացիների ապահովելով անվտանգ, արդի եւ հուսալի բջջային կապով։ Վստահ եմ, որ մենք այնպիսի ցանց ենք կառուցում, որը դեռ տասնյակ տարի մեզ կպայի տեխնոլոգիաներին համահունչ հնարավորությունը ընձեռելու ենք ողջ Հայաստանի տարածքում, ոչ միայն Գյումրիում, Վանաձորում, Երևանում, այլ մյուս քաղաքներում եւ գյուղական վայրերում։